Պոլիտեխնիկական համալսարանում անցկացվեց վարպետաց դաս միջազգային համբավ ունեցող Carpedance ընկերության աշխատավոճին եւ մոտեցումներին ծանոթանալու նպատակով։ Այն եզակի հնարավորություններ ուսանողների եւ հյուրերի համար։ Պոլիտեխնիկական համալսարանի ռեկտոր Գոր Վարդանյանի խոսքով այս դասախոսությունն ու վարպետաց դասը լավագույն օրինակը կդառնան դիզայնի ոլորտում սովորող ուսանողների համար նոր մտորումներ եւ նախաձեռնություններ ձևակերպելու տեսակետից։ Ժամանակակից դիզայնը եւ տեխնոլոգիաները ստեղծում են այնպիսի նոր ասելիքներ, որը մարդու կյանքում ոչ միայն կապահովի գեղեցիկը, այլ նաև կապահովի նոր տեխնոլոգիաների գոյությունը, եւ որպես տեխնոլոգիական համալսարան մեր առաջնահերթությունն է ունենալ այնպիսի շրջանավարտներ, որոնք այդ ասելիքը կարողանան իրացնել մասնավոր ոլորտում։ Carpedance ընկերության համահիմնադիր եւ տնօրեն Կալուս Զորիկը անդրադարձավ Շվեյցարիայի ժամագործության բիզնեսի եւ այդ շուկայի առանձնահատկություններին։ Շեշտեց նորարարությունների կարեւորությունը, որոնք այդ երկրին թույլ են տալիս պահել բարձր դիրքը մեխանիկական ժամացույցների համաշխարհային սանդղակում։ In this chart you will see that since 20 years Swiss watch exports doubled. Today we are around 26 billion export in watches. Ընկերության համահիմնադիրը հավելեց. Համաշխարհային արտադրությանը նայելով կտեսնենք, որ Չինաստանն արտադրում է 5 միլիարդ 450 միլիոն ժամացույց, մինչդեռ Շվեյցարիան արտահանում է մոտավորապես 20 միլիոն ժամացույց։ Շվեյցարիա եւ Չինաստանի միջին գները բոլորովին տարբեր են։ Չինաստանի 5 միլիարդ ժամացույցների միջին գինը $5 է, իսկ Շվեյցարիայի արտահանման գինը մոտավորապես $2000 է։ Average price means which type of technology you are using. Which type of movement you are using, which type of materials, alloys you are using, and which type of creation and design you are using. Կալուս Զորիկը հավելեց, չինական արտահանման 99.9%-ը քվարցային ժամացույցներ են։ Այդ ժամացույցը շատ արդյունաբերական է՝ պարզ էլեկտրոնիկայով եւ հիմնական ցուցասարքով։ Մինչդեռ Շվեյցարիայի արտահանման մեծ մասը մեխանիկական ժամացույցներ են։ Կոնկրետ մոդելի վրա պրակտիկ վարպետության դաս արեց ընկերության ժամացույցների տեխնոլոգիաների բաժնի ղեկավար Քրիստիան Կատանը։ Նա ներկայացրեց, ինչ է մեխանիկական ժամացույցը։ Մեխանիկա ռուաժ is a spring-driven mechanism. That means there is a main spring that stores all the energy, like a battery. It's the mechanical battery in fact. You have all the complete system of the escapement to give the right beat every minute, every second, every half second, like a watt. Քրիստիան Կատանը նշեց, կան մեխանիկական ժամացույցի երկու տեսակներ եւ հավելեց, որ ժամագործության մեջ օգտագործվում է ֆրանսերենը։ Ամբողջ աշխարհում օգտագործում են բաղադրիչների ֆրանսերեն անվանումները։